Վարպետների քաղաք Գյումրին նշեց իր տոնը։ Վաղ առավոտից քաղաքի տարբեր հատվածներում բացօթյա տարաբնույթ միջոցառումներ են տեղի ունեցել։ Վրձնում եմ Գյումրին խորագրի ներքո գեղագիտական կենտրոնի սաները նկարչական ցուցահանդեսով աչքի ընկան։ Մեր քաղաքի տոնն է, իսկ քաղաքի տոն նշանակում է նաև մեր հպարտության տոն, որովհետև մեր քաղաքը մեր հպարտությունն է։ Եվ յուրաքանչյուր գյումրեցու համար չեմ կարծում, թե չի հպարտանում մեր քաղաքով։ Ուզում եմ ամեն ինչը լինի 100 պատշաճին։ Մեր հասիպը, որ միշտ եղել է, թող այսօրվա օր ավելանա։ Անցյալ տարի ստեղծեցինք վերածնվող Գյումրի կտավը, ինչպես տեսնում եք, այս տարի վարպետների քաղաք Գյումրի կտավի ստեղծման պրոցեսին եկականատես լինում։ Շիրազի հիմնանորոգված փողոցում Գյումրի ժամանած հյուրերը ականատես եղան արհեստագործության ու արվեստի մշակույթի տարբեր դրսևորումների, ներկայացված էր Գյումրվա կոլորիտն իր համ ու հոտով։ Մենք աշխատենք, որ պաշտպանենք մեր Գյումրու կոլորիտը, մեր Գյումրու վարպետների պատվը պահենք բարձր։ Գեղեցիկ տոնակատարությանը ներկայացրել ենք մեր ուսումնարանի աշխատանքները, հիմնականում ավանդական արհեստների մասով։ Գյումրու օրտոնակատարությանը ներկա էին նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, կառավարության այլ անդամներ, պատգամավորներ, մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ։ Անցած տարի Գյումրու տոնին նորից էստեղ էի և գուցե շատ սուբյեկտիվ հնչի իմ ասածը, բայց կարծում եմ, որ տարբերություն կա, մի փոքր ավելի աշխուժություն կա, ժպիտ կա մարդկանց դեմքին, ինչ գիտեմ, տոնի հետ է կապված, թե իսկապես Գյումրիում կարողացել ենք ի վերջո այս տարվա ընթացքում ինչ-որ փոփոխություն մտցնել։ Դիմագիծը նախ և առաջ պետք է վերականգնվի գյումրեցիների հոգում, սրտում և իրենք դա զգան, թե չէ մնացածը արդեն աշխատանքի և ձեռի և ավելի տեխնիկական գործ է։ Գյումրին արեստի և արվեստի քաղաք է և կարծում եմ, որ յուրաքանչյուր տարի Գյումրու օրվան նա ներկայանում է 100 պատշաճի։ Այսօր մենք հնարավորություն ունենք մեր հյուրերին և ինչու՞ չէ մեր քաղաքի ներկաներին ցուցադրել իսկական գյումրեցու դիմագիծը և վստահ եմ, որ մեր հյուրընկալ հարկի տակ այսօր շատ ու շատերին կհյուրընկալենք, կկարողանանք հյուրասիրել և պատվել։ Գյումրու արևային տոնը։ Ես իրականում այս սենց իրարանցում չեմ հիշում, որովհետև ժպիտը, որովհետև բարի տրամադրությունը, մաղթում են, որ մի ժպիտը, բարի տրամադրությունը, բարությունը, որովհետև միշտ մեզ մոտ Գյումրին ասոցացվել է բարիության, արվեստի, ժպիտի հետ։ Տեղի ունեցավ Շիրազի փողոցի բացման արարողությունը։ Փողոցի մուտքը երիզող կարմիր ժապավենը կտրեց մեծանուն հայ բանաստեղծ Հովանես Շիրազի թոռը։ Վարչապետը տիկնոջ ու դուստրերի հետ շրջեց փողոցով, աչքի անցկացնելով տաղավարներում ներկայացված աշխատանքները։ Գյումրվա հյուրասիրությանն ու պատվախնդրությանը վարչապետը նոր չէ, որ պետք է ծանոթանար։ Երկրի ղեկավարն այս անգամ հրաժարվեց բոլոր տեսակի նվերներից։ Խնդրում եմ, էլի եղբայր, այսօր նվերներ չվերցրեք, ուրիշ առիթով վերցրել եք, ամեն անգամ տալիս եք պետչյանը։ Նվերներից հրաժարվեց, բայց պարելու հրավերը մերժել չկարողացավ։ Վարչապետ Փաշինյանը մասնակցեց, խոսում են Գյումրվա մեծերը խորագրով տոնական միջոցառումներին, որոնք անցկացվեցին Ռուսթավելի և Վարպետաց փողոցներում։ Նիկոլ Փաշինյանը դիտեց բացօթյա թատերական մինի ներկայացումները։ Մհեր Մկրտչյանի հուշատուն թանգարանում երկրի ղեկավարին դիմավորեց Ֆրունզը։ Ավետիք Իսահակյանի տուն թանգարանում նրան հյուրընկալեց վարպետը, իսկ Շիրազի թանգարանում հենց ինքը, մեծն մասիսապաշտը։ Այս հայ եղնելը յուրահատուկ բան է, մեկը մեկի հինադու հանճար կդառնար։ Ապրես մուգուտ ճան։ Եկեք խմենք ամեն հայ ներսում ապրող հանճարի կենացը։ Ընկեր Նիկոլ Մենձի թատրոնի տարերը սորվը ծվե։ Էդոնձի թատրոն տարան։ Այնուհետև վարչապետն ընտանիքի հետ այցելեց Ձիթողցոնց տուն թանգարան, Գյումրիի ժողովրդական ճարտարապետության և քաղաքային կենցաղի թանգարան։ Կառավարության ղեկավարը շրջեց ցուցասրահներով, ծանոթացավ 19-րդ դարի 60-ական թվականներից մինչև 20-րդ դարի 20-ական թվականներն ընդգրկող ժամանակահատվածում Ալեքսանդրապոլի ինքնավարությունը, տարածված արհեստները, հասարակական կենցաղն ու հոգևոր մշակույթը ներկայացնող ցուցանմուշներին։ Իսկ արդեն երեկոյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկա գտնվեց Գյումրու օր 2019 տոնական համերգին։ Մենք պետք է փոխենք Գյումրիի ընկալումը, բավական է մենք Գյումրի ասելով հասկանանք աղետի գոտի, որովհետև Գյումրին աղետի գոտի չէ, Գյումրին աշխատանքի, մշակույթի,
հաղթանակի, հիմա նաև արդեն հեղափոխության, ժողովրդի հաղթանակի, քաղաքակրթության ու ժողովրդավարության կենտրոն է։ Այս տարի Գյումրին կլինի Հայաստանի անկախության օրվա սեպտեմբերի 21-ի տոնակատարությունների կենտրոնը, հիշեցրեց վարչապետն ու հրաժեշտ տվեց գյումրեցիներին։ Ալա Բաղդասարյան, Տիգրան Ուհիկուրղինյան, Հրաչ Սահակյան, Արթուր Մարգարյան, այսօր։